Դե ինչ հանդիսանքին դեռևս մի քանի ժամ կա, բայց վստահաբար կարող ենք ասել արվեստային առումով կարող ենք փառատոնը հայտարարել բացված եւս մեկ ջերմ ծափարություններով Կաննի կինոփառատոնի ոսկե արմավենու ճյուղի կրկնակի դափնեկիրներ Ժան-Պյեր եւ Լյուկ Դարդեն։ Բարև բոլորին, այս կոնֆերանսը անցեկացվելու ֆրանսերենով, Et donc va être traduite directement en arménien. կթարգմանվի իմ կողմից հայերեն, And for those who don't speak Armenian or French, there will be an English translation, so you should pick up the earphones. եւ այն մարդկանց համար, ովքեր չեն հասկանում, կա թարգմանություն անգլերեն։ Merci Jean-Pierre, merci Luc d'être à Yerevan à ce festival de Zalatoy Aprikos, le Gonel Apricot. Շնորհակալություն ներկա գտնվելու համար Ոսկե Ծիրան փառատոնին։ Et l'essentiel de cette masterclass, je pense, sera sur la manière que vous avez de tourner vos films et sur votre méthode de travail, parce que c'est ça qui intéresse le plus généralement les spectateurs. Հավանաբար շեշտադրումը կդնենք, թե ինչպես եք նկարահանել ձեր ֆիլմերը, քանզի հավանաբար դիտողին այստեղ ներկաներին հավանաբար հետաքրքրում է դա։ Je ne parle pas arménien, je ne sais pas ce qui a été dit juste avant, mais en tout cas, je voulais revenir sur une chose, c'est que vous n'avez tous les deux pas fait d'école de cinéma. Չի հասկանում հայերեն եւ չգիտի թե Կարեն Ավետիսյանը ինչ ասաց նախկինում, բայց ուզում է եւս մեկ անգամ նշել, որ երկուսն էլ կինոյի դպրոց չեն արել։ Jean-Pierre, vous avez fait du théâtre. Luc, vous avez fait des études de philosophie. Ժան-Պյերը արել է թատրոնի դպրոց, Լյուկը փիլոսոփայության։ Et quelques années plus tard, on a deux personnes qui n'ont pas fait d'école de cinéma et qui ont 2 palmes d'or, ce qui est rarissime dans l'histoire du festival. Եվ մի քանի տարի անց երկու մարդ, ովքեր չեն արել կինոյի դպրոց, չեն ավարտել որևէ կինոյի դպրոց, ստանում են արժանանում են երկու արմավենու, ոսկե արմավենու։ Il y a seulement 9 personnes qui ont 2 palmes d'or, donc 10 puisque vous êtes 2. Եվ գոյություն ունեն ընդամենը 9 հոգի, այսինքն 10, ովքեր արժանացել են այս մեծ պատվին։ Une chose très importante dans votre œuvre, c'est vos lieux de tournage, et on va y revenir parce que vous avez passé votre enfance dans un village en Belgique qui s'appelle Seringue, et qui va être l'essentiel, en tout cas dans vos premiers films, de votre lieu de tournage. Autour de ce lieu-là, vous allez raconter des histoires. Մի կարևոր բան, որը պետք է նշել, դա այն գյուղն է, որտեղ դուք ծնվել եք, Սողանք անունով, որը կարևոր դեր է խաղալու ապագայում ձեր կինոարվեստում եւ նկարահանման բոլոր հարցերում։ Avant de revenir dans ce village, vous avez fait des films documentaires, vous avez fait des films vidéo, et puis vous avez fait 2 films de long métrage, dont un qui a été capital, que vous n'aimez pas du tout, et à cause duquel vous avez aujourd'hui changé complètement votre méthode de tournage. Բայց մինչ այդ դուք արդեն մինչ վերադառնալը ձեր գյուղին դուք նկարահանել եք, խոսենք երկու նկարահանած ֆիլմերի մասին, մինչ այդ նաև դոկումենտալ ֆիլմերի, վիդեոյի եւ երկու գեղարվեստական ֆիլմերի մասին, որոնցից մեկը հատկապես դուք ընդհանրապես չեք սիրում եւ ինչի պատճառով էլ կարողացաք գալ այն կինոյին, որը մենք տեսնում ենք այսօր։ Je sais que vous ne reconnaissez pas, que vous n'aimez pas ce film, mais j'aimerais que vous nous disiez justement comment vous avez décidé de changer votre méthode de travail, comment vous avez envisagé le cinéma dans son ensemble désormais. Հասկանում է, որ այդ կինոն չեք սիրում, բայց կուզենար հասկանալ ինչպես որոշեցիք փոխել ոճը եւ ինչպես որոշեցիք գալ այն կինոյին, որը մենք այսօր տեսնում ենք։ Juste d'abord, avant de parler, dire combien mon frère et moi, nous sommes heureux d'être ici. Նախ եւ առաջ կուզենար ասել, որքան եղբայրը եւ ինքը ուրախ են այսօր գտնվել այստեղ։ Et d'être ici en compagnie de gens qui appartiennent au peuple ukrainien, qui pour nous, arménien, au peuple arménien, qui pour nous est un peuple qui a souffert et qui résiste. Et ça, rien que le fait d'être avec vous, ça nous rend heureux.
Եվ ներկա գտնվել այստեղ մի ազգի հետ, հայ ազգի հետ, որն այդքան տարապել է եւ շարունակում է պայքարել, դա մեծ պատիվ է մեզ համար։ Alors voilà, la question, qu'est-ce qui fait qu'on a changé? Quand on rate un film, qui a un vrai ratage public, critique, financier et surtout artistique, parce que nous, on n'était pas contents du film. Հիմա վերադառնալով ձախողմանը, եւ ձախողվում ես բոլոր կողմերով, թե հանրության, թե քննադատության, թե ֆինանսական, դա մենք համարում ենք ամբողջական ձախողում մեր արվեստում։ Donc, on s'est dit, mais qu'est-ce qu'on a fait? Et je résume très fort. On s'est dit, on n'a pas été là. On n'était jamais là. Եվ մենք հարց տվեցինք ինքներս մեծ, բայց ինչը սխալ արեցինք, ինչումն էր մեր սխալը։ Եվ պատասխանը, եթե ռեզումե անենք եւ ամփոփենք, որ մենք ներկա չէինք, մենք այդտեղ չէինք։ Et qu'est-ce qui fait qu'un cinéaste est là? C'est quand il sait où il met la caméra. Et on ne le savait pas. Իսկ ինչն է ռեժիսորին դարձնում ներկա։ Դա երբ նա տեղադրում է իր կամերան եւ ներկա է գտնվում, տեղում է։ On la mettait là ou là. Le directeur photo disait c'est mieux là. On disait mais oui peut-être. Enfin, et on n'avait pas de point de vue. Կամերան դնում էինք մեկ այստեղ, մենք այդտեղ, պատկերի ղեկավար դիրեկտորը ասում էր, որ ավելի լավ է միգուցե այստեղ դնել, ասում էինք այո, միգուցե լավ է այստեղ դնել։ Alors, il est possible que ce soit lié au fait, comme vous l'avez dit, qu'on n'avait pas fait d'école, qu'on était autodidacte et qu'on avait peur. Et que là, on faisait un film avec un gros budget et que ça nous faisait peur et que donc on ne savait pas. Միգուցե պատճառը գալիս է նրանից, որ ինչպես նշվեց, մենք ինքնուս ենք եւ ոչ մի կինոյի դպրոց չենք արել եւ մեծ բյուջետային կինո նկարելը մեզ վախ էր պատճառում։ Et je crois que c'est surtout parce qu'on avait mis entre nous, mon frère et moi, et le film qu'on voulait faire, on avait mis une sorte d'industrie du cinéma. Mais en Belgique, il n'y a pas vraiment d'industrie. Կարծում եմ պատճառը նրանից էր, որ մեր մեջ եղբորս եւ իմ միջև մենք դրել էինք այդ կինոյի ինդուստրիան, որը իրականում Բելգիայում այնքան էլ գոյություն չունի։ On avait mis des grands acteurs qui ont fait leur travail très bien, des grands techniciens, voilà, et de l'argent, des moyens, des travelling, etc. Entre nous et le film qu'on voulait faire, mais on ne savait pas bien quoi. Et le fait qu'on ait mis ces moyens entre nous et le film fait que, voilà, on a fait un film comme ça, sans savoir ce qu'on faisait. Հավանաբար պատճառը նրանից է, որ մենք օգտագործեցինք, այսինքն խաղացին շատ մեծ դերասաններ, շատ կարևոր տեխնիկայի աշխատողներ, դրվեց մեծ գումար, բայց իրականում մենք չէինք հասկանում, թե ինչ ենք նկարում, եւ պատճառը հենց դա էր, այդ ամբողջ ձախողման պատճառը այն էր, որ չէինք հասկանում ինչի մասին է գնում ֆիլմը։ Alors, je résume très fort, mais après cet échec, on s'est dit, on filme avec des amis, professionnels, pas professionnels, peu importe. Avec des acteurs connus, pas connus, peu importe. Dans des lieux qu'on connaît, avec un décorateur qui est un ami. Voilà. On a dit, on rapproche tout de nous pour essayer de faire ce qu'on veut faire. Et on a écrit notre scénario, nous-mêmes, sans l'aide de personne, avec une histoire qui nous semblait très proche de nous. Donc, si vous voulez, on a tout rapproché de nous. Եվ այսպես ինչ մենք արեցինք որպես հաջորդ քայլ։ Մենք որոշեցինք ընտրել բոլոր աշխատանքի եւ շրջապատել մեզ մեր ընկերներով, շրջապատել դերասաններով, կլինեն նրանք մասնագետներ թե ոչ, շրջապատել այն դեկորով, որը մեզ հարազատ էր, այն վայրերով, որոնք մեզ հարազատ էին։ Այսինքն մոտեցնել ֆիլմը ինքներս մեզ, սցենարը որոշեցինք գրել ինքնուրույն, այսինքն փորձեցինք վերացնել այն բաժանումը, որը կար ֆիլմի եւ մեր մեջ։ Voilà, donc on a fait le film qu'on voulait faire. Ce sera un échec ou pas, on ne savait pas. Mais en tous les cas, là, c'est ce qu'on voulait faire. Եվ արդյունքում ստեղծեցինք ֆիլմ, որ ուզում էինք ստեղծել։ Կլինի ձախողում կամ ոչ, արդեն կարևոր չէ։ Դա մեր ուզած ցանկացած կինոն է։ Et j'arrête là parce que c'est court. Vous pensez peut-être que je suis très long, mais c'est court. Parce que si mon frère avait eu la question, il aurait parlé une demi-heure de cet échec. Միգուցե ձեզ թվում է, որ շատ երկար եմ պատասխանում, բայց իրականում պատասխանս կարճ էր, որովհետև փոխարենը, եթե եղբայրս ուզենար պատասխանել, դա կլիներ շատ ավելի երկար պատասխան։
Je commence. Հիմա սկսեմ։ Հիմա կսկսենք։ On va revenir sur la méthode de travail, mais depuis donc cet échec-là, vous avez fait 10 films où on retrouve quand même dans les scénarios, dans les histoires, un thème qui est toujours celui d'une lutte, parfois d'une guerre, de cas de conscience. Il y a une espèce de fil conducteur scénaristique. Qu'est-ce qui vous amène toujours vers ces personnages en lutte qui essaient de se libérer de leurs conditions? Qu'est-ce qui vous meut dans cette direction-là? Բայց ուրեմն այդ ձախողումից հետո դուք արդեն նկարահանել եք 10 ֆիլմ, որոնք բոլորն էլ կարծես ունեն նույն սցենարիստական ուղին, որոնք խոսում են պայքարի, պատերազմի, երբեմն պատերազմի հասնող պայքարի մասին։ Ինչն է ձեզ դրդում նկարել կինոներ, որտեղ հերոսները փորձում են ազատվել որևիցե բանից։ En deux mots, Երկու բառով։ c'est parce que c'est elles et eux qu'on aime, c'est eux qu'on a envie de filmer. Քանի որ մենք սիրում ենք նրանց եւ կին դերասան եւ կանանց եւ տղամարդկանց, նրանց ենք ուզում նկարահանել, նրանք են պատճառը։ Et de voir comment, et d'essayer de raconter comment ils arrivent, grâce à l'aide de quelqu'un d'autre, à s'en sortir, à résister, à se battre. Եվ պատմել, թե ինչպես այդ հերոսները երկրորդի, երրորդի օգնությամբ կարողանում են հասնել պայքարի եւ կարողանում են այդ պայքարը հասնել հաջողության։ Voilà, ils découvrent, c'est en découvrant quelqu'un d'autre qu'ils découvrent leur propre humanité, d'une certaine manière. Բացահայտելով կողքինին նրանք կարողանում են բացահայտել իրենց իսկ մարդկային կողմը։ Et tout ça parce que le court-métrage que nous venons de voir est, à mon avis, au cœur, enfin, il n'y a jamais vraiment, en tout cas en partie dans le cœur de notre travail, c'est un cinéma du corps. Եվ ինչպես մենք նոր տեսանք այս կարճամետրաժ ֆիլմը, այն հիանալի ցույց է տալիս, թե ինչն է մեր աշխատանքի հիմքում այդ մարմնական աշխատանքը, մարմնական արվեստը։ On pourra en parler plus tard si on veut. Mais... Կարող ենք ավելի զարգացնել ավելի ուշ, եթե ցանկություն ունենաք։ C'est effectivement un cinéma des personnages, un cinéma des corps, et notamment des personnages, parce que je me suis aperçu que dans les 10 films, 8 titres portent le nom du personnage principal. 8 sur 10, il n'y a que La Promesse et 2 jours et une nuit dans lesquels il n'y a pas de personnage dans le titre. Pour vous, c'est lui qui est au cœur du film, comme vous le disiez, et je reconnais que j'ai revu l'autre jour une interview du grand chef décorateur Alexandre Trauner, qui disait de toute façon les décors sont toujours derrière l'histoire. Exact. Oui, եւ ինչպես նկատել է 10 ֆիլմից 8-ը կրում են որպես ֆիլմի վերնագիր, կրում են հենց հերոսների անունները եւ ինչպես դուք ասացիք, այսինքն կարեւորությունը դրվում է հերոսի մարմինի եւ հերոսի կերպարի մեջ եւ ինչպես ասում էր Ալեքսանդր Տրաունեն վերջերս կարդացած իր ինտերվյուում, դեկորը միշտ գալիս է պատմության հետևից։ Et c'est tellement vrai que pour nous, les décors cachent les corps cachent les décors. Եվ դա այնքան ճիշտ է իրականում, քանի որ մարմինները կարողանում են, հերոսները կարողանում են ծածկել դեկորը, դարձնել երկրորդական։ Parce que quand on a commencé à filmer La Promesse, on s'est rendu compte que les décors étaient très graphiques. Ce sont la ville où on filmait, c'est une ville industrielle où une partie a été fermée, une partie des usines. Երբ որ սկսեցինք նկարահանել Խոստում ֆիլմը, մենք հասկացանք, որ դեկորը, որը օգտագործում ենք ֆիլմում, շատ գրաֆիկական է, այսինքն քաղաքը, որտեղ ֆիլմը նկարահանվում էր, շատ ինդուստրիալ է, բոլոր գործարանները գրեթե փակ էին նկարահանման ժամանակ։ Et donc ces décors très graphiques mangeaient le corps des acteurs. Vous comprenez? Les corps disparaissaient à cause du décor qui prenait trop de place. Եվ փաստորեն ստացվում է, որ դեկորը խանգարում էր, այդ չափազանց գրաֆիկական դեկորը խանգարում էր կերպարներին, ստացվում էր, որ կերպարները վերանում էին այդ դեկորի հետևում։ Voilà. Et nous, notre cinéma, comme disait Jean-Pierre, cinéma où on filme des corps, c'est-à-dire quand on répète beaucoup avant de tourner, on fait des répétitions dans les décors, avec les acteurs, avec les habits qu'on cherche et une caméra vidéo.
Քանի որ մենք այդ մեր աշխատավոճն է շատ փորձեր անել նկարահանումից առաջ եւ այդ դեկորի մեջ մենք բազմաթիվ փորձեր ենք անում դերասանների հետ ընտրած արդեն դեկորի մեջ։ Et le seul problème, enfin le problème principal qu'on se pose, c'est la chorégraphie, les mouvements des corps par rapport au mouvement de la caméra ou bien à la stabilité de la caméra. C'est la seule question. Il tombe, il se relève, il s'assied, il marche, il court. C'est ça. Et c'est ça qu'on demande aux acteurs et aux actrices au début. On ne demande pas de parler, de bien dire les dialogues, non. On demande d'abord se battre, courir. Enfin, voilà. Եվ այդ աշխատանքի մեջ, այդ փորձի աշխատանքի մեջ մենք հատկապես կարևորում ենք խորեոգրաֆիան, որովհետև մեզ հետաքրքրում է ինչպես է դեկորի հետ աշխատում հերոսների մարմինը։ Մենք չենք խնդրում, որպեսզի դերասանները դիալոգները կրկնեն, երկխոսությունները ասեն։ Մենք նրանց խնդրում ենք վազել, նստել, շարժվել, այսինքն որպեսզի զգանք, թե ինչպես է նրանց մարմինը կարողանում միավորվել կամ առանձնանալ դեկորից։ Alors, encore juste un mot. Mon frère et moi, entre nous, on a comment vais-je dire, une phrase qu'on se répète. Mettons la caméra à la mauvaise place. Եղբայրս եւ ես ունենք մի արտահայտություն, որը հաճախ իրար ասում ենք, դնենք կամերան, տեղադրենք կամերան սխալ տեղ։ C'est-à-dire, mettons la caméra à une place où elle ne fait pas trop image, où elle cache le corps, où le corps échappe. On pourrait aller se mettre devant le personnage et filmer l'acteur ou l'actrice et filmer son regard, mais non. On va demander au décorateur de nous faire un petit mur qui nous empêche de le filmer comme on voudrait, comme on aimerait, comme le spectateur aimerait. On va retenir et cacher. Et c'est toujours ça qu'on essaye de faire pour faire exister le corps de l'acteur, du personnage. Le faire exister, c'est qui nous résiste. Un peu comme dans un documentaire où on ne fait pas ce qu'on veut. Եվ փաստորեն, երբ որ մենք աշխատում ենք այդ արտահայտությունը իրականացնում ենք, այսինքն կամերան դնում ենք սխալ վայրում։ Մենք ուզում ենք, որպեսզի մարմինը կարողանա, կամերան չկարողանա հետևել մարմնին, որպեսզի մարմինը փախնի կամերայից։ Եթե կա պատ, որը խանգարում է, որպեսզի դիտողը ամբողջովին տեսնի դերասանի մարմինը, ավելի լավ։ Մենք ուզում ենք, որպեսզի մարմնի հատվածները թաքնվեն, որպեսզի դուք շարժեք ձեր գլուխը, որպեսզի տեսնեք, թե ուր է գնում հերոսը։ Այսինքն գրեթե ինչպես դոկումենտալ ֆիլմերում է, վավերագրական ֆիլմերում է, բայց սա գեղարվեստական ֆիլմի մեր հնարքն է, մեր աշխատանքն է։ Vous étiez jeune dans votre ville en Belgique, vous aviez la chance d'avoir un ciné-club et vous voyiez beaucoup de films. Néanmoins, quand vous avez décidé de changer de cinéma, de faire un autre cinéma que celui que vous veniez de faire, est-ce qu'il y a des metteurs en scène, des films que vous avez décidé de revoir pour justement changer votre manière de filmer et de revoir d'autres films qui étaient plus axés sur les corps? Donc aussi derrière cette question, c'est quelles sont vos influences cinématographiques? Երբ դուք երիտասարդ էիք, ձեր քաղաքում կար սինեկլոբ, որը կինո ակումբ, որը ձեզ թույլ էր տալիս բացահայտել եւ տեսնել ֆիլմեր, բայց արդյոք այն պահից, երբ որ դուք որոշեցիք փոխել ձեր ֆիլմի ուղղությունը, արդյոք կային հատուկ ֆիլմեր, ռեժիսորներ, որոնց դուք ձգտում էիք աշխատանքները տեսնել։ Այլ կերպ ասած, արդյոք կան ռեժիսորներ, որոնք ազդել են եւ կարեւոր դեր են ունեցել ձեր աշխատանքի վրա։ Oui, je vais répondre à votre question en rajoutant que il y avait aussi chez nous, après avoir terminé le film dont mon frère a parlé, Je pense à vous, il y avait aussi ce fait que c'était un échec et que nous avions le sentiment que le plaisir que nous avions eu en filmant nos documentaires, où la plupart du temps on n'était que Luc et moi, le plaisir qu'on prenait à filmer nos documentaires, on l'avait perdu. Et il y a ça aussi qu'on a voulu retrouver. Et puis je vais continuer.
կպատասխանի անպայման հարցին, բայց նախ կուզենար ասել, որ այդ ձախողումից հետո այդ ֆիլմը, որը կրում էր մտածում եմ ձեր մասին վերնագիրը, բացի նրանից, որ դա միանշանակ ձախողում էր, նրանք նաև հասկացան, որ կորցրեցին այն հաճույքը, որը ունեին աշխատելիս վավերագրական դոկումենտալ ֆիլմերի վրա, քանի որ մինչ այդ եղբոր հետ միայն երկուսով աշխատում էին փոքր վավերագրական, կարճամետրաժ վավերագրական ֆիլմերի ստեղծման վրա։ Փաստորեն բացի ձախողումից նրանք կորցրեցին նաև այդ նկարահանելու իրենց հաճույքը աշխատանքի։ Parce que les cheminements, on peut essayer de se les expliquer, et puis parfois il y a des zones qui restent obscures pour nous. Mais je pense que cette expérience de documentariste que nous avons eue, même si nos documentaires n'avaient rien à voir avec le style, si je puis dire, des films que nous avons fait en fiction, on avait la chance de pouvoir rencontrer et de filmer des personnes avec beaucoup de contraintes. Et je pense qu'il y a eu ça chez nous, de vouloir retrouver, à travers la fiction, retrouver cette présence que nous avions avec les personnes de nos documentaires, de comment la retrouver en fiction. Եվ փաստորեն ստացվում է, որ այդ փորձը, որը մենք ունեինք վավերագրականը նկարելիս, իհարկե ոչ մի կապ չուներ ապագա մեր նկարած ֆիլմերի հետ, բայց ուներ այն բախտը, որը մենք ունեինք մարդկանց հետ աշխատելիս, այսինքն նկարել մարդկանց, անձնավորություններին, եւ մենք այդ հաճույքն էինք ուզում վերգտնել գեղարվեստական ֆիլմ նկարելու մեջ։ Alors, évidemment, je pense que Luc sera d'accord avec moi si je dis que des cinéastes comme Rossellini, Piala, sont des gens, Cassavetes, sont des cinéastes qui pour nous ont été et continuent d'être importants. Կարծում եմ, որ եղբայրը համաձայնել կլինի իր հետ, որ այնպիսի անուններ, ինչպիսին են Ռոզելինին, Կազավեցին, այն անուններն են, որոնք շատ կարևոր դեր ունեցան իրենց աշխատանքում։ Mais il me semble, et je ne sais pas si Luc sera d'accord avec moi quand je dis ça, mais justement j'y arrive, c'est Kieslowski. Le décalogue de Kieslowski est arrivé dans notre histoire plus ou moins à ce moment d'incertitude complète dans laquelle nous étions. Et le décalogue de Kieslowski nous a donné confiance en nous-mêmes, si vous voulez. C'est un cinéaste, un cinéma qui ne nous a pas effrayés. On s'est dit, peut-être que nous, on pourrait aussi essayer quelque chose. Եվ հաջորդը միգուցե եղբայրը դրա հետ համաձայն չլինի, բայց դա Կեսլովսկու աշխատանքն է, որը կինոն է, որը շատ կարևոր դեր ունեցավ իր համար ամենայն դեպս, եւ դա կինո էր, որի չէր վախեցնում եւ ընդհակառակը քաջալերում էր, որ միգուցե իրենց մոտ նույնպես կստացվի նկարահանել նման կինո։ Revenons aux méthodes de travail et commençons par le début, le scénario. Comment ça se passe? Qui a une idée? Vous lisez quelque chose, ça vous donne une idée? Ça, c'est la première question. Et la deuxième, comment écrit-on à quatre mains? Comment se passe l'écriture? Սկսենք ամենասկզբից, սցենարը, ինչպես եք դուք աշխատում սցենարի վրա, ինչ որ մի բան կարդում եք եւ ոգեշնչվում եք դրանից, դա առաջին հարցը, եւ երկրորդը, արդյոք ինչպես եք grում սցենար օգտագործելով 4 ձեռք։ Nous parlons beaucoup autour d'un personnage, et puis on l'oublie, et puis un autre, et un fait divers qui se passe en Europe ou ailleurs. On en parle, et à un moment donné, mais ça prend quelques mois. Là, par exemple, on travaille maintenant sur un scénario, mais ça nous a pris 5 mois avant de partir, de démarrer. Մենք շատ ենք զրուցում, եղբորս հետ շատ ենք զրուցում ենք ամեն ինչից, զրուցում ենք թե ինչպիսին կուզենայինք լինեին հերոսները, նաև քննարկում ենք թե ինչ է կատարվում նորություններով Եվրոպայում, շատ բազմաթիվ ամիսներ է տևում մեր քննարկումները, օրինակ հիմա աշխատում ենք մի սցենարի վրա, որի շուրջ միայն զրույցը տևել է 5 ամիս։ On trouve un personnage, ça il nous le faut, un personnage, ou plusieurs, une situation qui est liée au personnage. Alors, on fait une structure du début à la fin, une structure avec les moments principaux. Եվ բնականաբար առաջին քայլերից մեկը եւ ամենակարևորը դա հերոսի ընտրությունն է, կլինի մեկ հերոս կամ մի քանիսը, եւ հետո կարևոր է որ ընտրվի սիտուացիա, այսինքն մի իրավիճակ, որը կապակցված կլինի պերսոնաժի հետ։ Պետք է անպայման կառուցել ստրուկտուրան։ Et il nous faut un début et une fin.
եւ իհարկե սկիզբ եւ վերջ։ Et très souvent, très vite, un titre. Եվ շատ հաճախ, շատ արագ մեզ պետք է վերնագիր։ Évidemment, ça peut changer, hein, mais enfin, il nous les faut pour travailler. Բնականաբար վերնագիրը կարող է փոփոխվել, պարզապես մեզ պետք է սկիզբ սկսելու համար աշխատել։ Alors, à ce moment-là, moi, je vais chez moi et j'écris le scénario. Toutes les scènes. Et évidemment, quand on écrit, on change des choses. Donc, je téléphone à mon frère. Et je dis, bon, elle me dit, ah, mais oui, mais si tu fais ça, peut-être ça. Ben, je dis oui, bon, donc on continue à travailler ensemble, même si c'est moi qui écris. Donc, c'est, je dirais, deux mains en réalité et deux mains téléphoniques. Voilà. Ապա ես վերադառնում եմ ինձ մոտ, գնում եմ սցենարը, բայց հետո զգում եմ, որ ինչ-որ փոփոխություն է հարկավոր։ Զանգահարում եմ եղբորս, ասում եմ, միգուցե այս մի բանը փորձենք փոխել։ Նա ասում է, այո, ինչու ոչ, բայց ուրեմն եթե սա փոխեցինք, ուրեմն նա էլ պետք է փոխենք։ Եվ այդպես իհարկե ես եմ գրում սցենարը, բայց ստացվում է երկու զուգահեռ աշխատանքներ, մեկը այդ տեղում, որ գրելը, եւ մյուսը հեռախոսով եղբորս հետ քննարկումները։ Et voilà, après une première version, quand j'ai la première version, ben je lui envoie, et puis voilà. Եվ երբ ունեմ սցենարի առաջին տարբերակը, ուղարկում եմ եղբորս եւ այդպես շարունակ։ Donc après ce premier film, le fameux Échec, vous décidez de faire justement des films avec moins de budget et avec des amis. Ces amis-là, on va les retrouver dans quasiment tous vos films jusqu'à aujourd'hui. Je me suis aperçu qu'en fait, votre directeur de la photo avait changé sur les 2 derniers films. C'est votre ancien cadreur qui est devenu directeur de la photo. Je reconnais que moi, je n'ai pas vu beaucoup de différence. Sans doute qu'il était dans le droit fil de ce qui s'était passé avant. Այդ ձախողումից հետո փաստորեն դուք որոշեցիք նկարահանել ֆիլմը օգտագործելով ավելի փոքր բյուջե եւ մոտավորապես նույն թիմը ամեն անգամ խաղարկվում էր եւ աշխատում էիք ձեր ընկերների հետ նույն թիմով միայն նկատեց որ ֆոտոյի մասնագետը նա երկու վերջին ֆիլմերում փոփոխվել է նույնիսկ եթե դա այդքան էլ նկատելի չէ հավանաբար որովհետեւ նույն ոճով շարունակում է աշխատել C'est-à-dire que avant, on travaillait avec un directeur photo et un cadreur. Notre directeur photo pour ces 2 films, il n'était pas présent parce qu'il a tout simplement décidé d'arrêter de travailler. Et donc c'est le cadreur qui maintenant fait les 2. Il cadre, il fait la lumière. Այսինքն դրանից առաջ մենք աշխատում էինք երկու տարբեր մասնագետների հետ, մեկը այդ պատկերի ղեկավարն էր, իսկ մյուսը կադրաժանողը, բայց շատ պարզապես առաջին աշխատակիցը մի պահ որոշեց այլևս չաշխատել եւ ամբողջ պատասխանատվությունը գնաց երկրորդի վրա։ Oui, c'est-à-dire on appartenait un peu à ce groupe de cinéastes, je pense qu'on n'est pas nombreux, qui continuions à travailler avec un cadreur et un directeur photo. Parce qu'il nous semblait que lorsque vous travaillez avec un cadreur ou avec un directeur photo qui fait aussi le cadre, la lumière prend souvent le pas. Vous me direz qu'elle fait aussi partie de la mise en scène, mais que le travail de la lumière prend le pas sur la mise en scène. Et qu'il y a une série d'obstacles qu'il met en place et contre lesquels vous avez du mal à aller. Մենք հավանաբար այն եզակի ռեժիսորներից ենք մնացել, ովքեր շարունակում են աշխատել մեկ ֆոտոյի ղեկավարի հետ եւ մեկ կադրաժանողի մասնագետի հետ, քանի որ մենք գտնում ենք, որ հակառակ դեպքում լույսը դառնում է վերցնում է շատ մեծ կարեւորություն եւ ստեղծում է մի շարք խոչընդոտներ նկարահանման ընթացքում. Oui, c'est une version un peu paranoïaque du travail de plateau, mais c'est un peu vrai quand même aussi. Դա մի քիչ միգուցե պարանոյա թվաց ձեզ համար, բայց ինչ որտեղ դա փորձառությամբ ձեռք բերված ճշմարտություն է։ Et ici, comme Benoît a toujours travaillé au cadre avec nous, qu'on a une longue expérience en commun, il nous connaît et nous n'avons pas ce genre de problème. Et il sait bien que la lumière, on l'a fait en fonction du cadre et pas l'inverse. Եվ քանի որ Բենուան շատ երկար տարիներ մեզ հետ աշխատել է, մենք որոշեցինք շարունակել համագործակցել, քանի որ նա գիտի ինչպես անել, որպեսզի լույսը լինի չխանգարի պատկերին, այլ ընդհակառակը լինի դրան օգտակար։ Quand vous avez commencé cette série des 10 derniers films, vous travailliez à l'époque encore sur pellicule. Aujourd'hui, que se passe-t-il? Est-ce que ça a changé quelque chose justement, le numérique pour vous, pour le directeur
l'opérateur photo, pour le cadreur, pour tout le monde, et notamment pour justement ces plans séquences que vous faites avec la fameuse chorégraphie dont vous parliez. Est-ce que le numérique change quelque chose? Վերջին 10 ֆիլմերում դուք աշխատել եք ժապավենի, օգտագործել եք ժապավենով եք աշխատել, արդյոք այդ թվային աշխատանքը այսօր փոփոխել է ինչ-որ մի բան ձեր աշխատանքում եւ ձեր խմբի աշխատանքում եւ հատկապես արդյոք դա ունի ինչ-որ մի փոփոխություն ձեր ավելի շուտ նշած այդ խորեոգրաֆիայի հետ դերասանների խաղի եւ պատկերի աշխատանքի միջև? Le numérique, effectivement, permet de faire des plans plus longs, 20 minutes. Et c'est vrai que c'est une contrainte qu'on n'a plus, mais parfois la contrainte est intéressante aussi, puisque avec le 16 mm, on fait des plans de 9 minutes, 9 minutes et demie, et le 35, des plans de... Enfin, sauf si on travaille avec des bobines énormes, mais nous, comme c'est à l'épaule, ou bien la caméra est portée à la main, on travaille toujours avec les petites bobines. Donc, au lieu de faire des... On peut se permettre de faire des plans plus longs, ça c'est vrai, avec le numérique. Մի բան միանշանակ է, որ թվային աշխատանքով մենք կարողանում ենք անել ավելի երկար տեսարաններ, այսինքն դա մեզ ցույց է տալիս, քանի որ առաջ մենք աշխատում էինք ավելի փոքր կարճ ժապավեններով եւ մաքսիմալը կարողանում էինք հասնել 9 րոպե տևողությամբ տեսարանների, թվայինը մեզ թույլ է տալիս այդ հարցը ավելի երկարացնել, զարգացնել։ Voilà. Et concernant le rapport entre l'image 35 mm et l'image numérique, on a attendu le dernier moment pour changer. Vous parlez de Cannes. Je crois qu'avec Woody Allen, en 2011, nous on présente Le gamin au vélo, The Kid with a Bike, et Woody Allen présente en ouverture, je crois, mais j'ai oublié le titre. Et on était les deux derniers à avoir tourné en 35. On était venu avec notre copie 35 et la version numérique. Nous, on a choisi de passer le film en numérique et lui 35. Il est le dernier, je crois. Հավանաբար նրանք վերջիններից են, ովքեր օգտագործել են 35 մմ-անոց այդ պատկերը, քանի որ ժապավենը, քանի որ հիշում է 2011 թվականին, երբ Կաննի կինոփառատոնում էր, ներկայացնում էին երեխան հեծանիվով ֆիլմը եւ միաժամանակ Woody Allen-ն էլ ներկայացնում էր իր վերջին ֆիլմը, որի անունը չի հիշում, եւ նրանք երկուսով ժամանել էին, երկուսն էլ ունենալով 35 մմ-անոց իրենց ֆիլմի կոպիան, բայց իրենք եւ նաեւ թվայինը վերջին պահին եղբայրները որոշեցին, որ ավելի լավ է ցուցադրել կանում թվայինը, իսկ Woody Allen-ը մնաց հավատարիմ ժապավենին։ Հավանաբար Woody Allen-ը վերջին ռեժիսորն էր, որը ցուցադրեց ժապավենային կինոն։ Voilà, pour le dire très brièvement, il nous a semblé que en 2010-2011, l'image numérique était moins lisse, moins morte que ce qu'elle était avant. Parce qu'il y a une vie dans l'image 35 mm, avec la lumière qui tombe sur la pellicule. Bon, il y a une vie qu'on a perdue, et en même temps, il me semble qu'à partir de 2010, 2011, 2012, l'image numérique est devenue plus vivante. Voilà, nous, on a changé à ce moment-là. Հավանաբար իրենց վերաբերմունքը եւ փոփոխությունը դեպի թվային աշխատանքը տեղի ունեցավ 2010, 11, 12 թվականների շուրջ, երբ իրենք գիտակցեցին, որ այնինչ առաջ չկար, այսինքն այդ կյանքը թվային պատկերներում այդ թվականներից ի վեր առաջացավ, այսինքն նրանք կարողացան անցում կատարել ժապավենից դեպի թվային աշխատանք։ Évidemment, pour beaucoup de gens ici qui sont très jeunes, ça ne veut rien dire. Et vous avez raison de me dire quelle différence. Mais non, vous n'en voyez pas, puisque vous avez toujours vu les films en version numérique, même quand ils ont été tournés autrement, en pellicule. Donc, c'est une histoire qui correspond à notre génération, quoi. Հավանաբար այստեղ ներկաները բոլորդ երիտասարդ եք եւ չեք պատկերացնում, թե ինչ տարբերություն կարող է լինել ժապավենի եւ թվային աշխատանքի միջև, որովհետեւ անգամ ժապավենային աշխատանքը դուք այսօր տեսնում եք թվայնացված տարբերակով։ Այնպես որ դա մի հարց է եւ խնդիր է, որը վերաբերում է իրենց սերնդին։ Donc là, ça y est, vous avez un scénario, vous avez des acteurs, et va commencer un nouveau processus, qui est un processus très particulier que vous faites, qui est de faire de nombreuses répétitions avec les acteurs que vous allez filmer et répéter
Souvent, on vous a dit que les spectateurs avaient l'impression qu'il y avait de l'improvisation. C'est de l'improvisation extrêmement répétée. Comment se passe ce principe de répétition, justement? Parce qu'un metteur en scène comme Mike Leigh fait aussi, faisait en tout cas des choses comme ça. Comment est-ce que vous travaillez avec les acteurs qui, pour la plupart, la quasi-totalité, sont non professionnels? Դե ուրեմն սցենարը արդեն պատրաստ է, սցենարից հետո սկսում են փորձերը։ Դուք հաճախ ասում եք, որ նկարահանումից առաջ կատարում եք երկար փորձեր դերասանների հետ, կրկնում եք շատ անգամներ։ Ինչպես է կատարվում այդ աշխատանքը, ինչպես դիտողը երբեմն ասում է, որ շատ իմպրովիզացիաներ կան դերասանների կողմից, բայց կարելի ասել, որ դա կրկնված իմպրովիզացիաներ են։ Եվ Մայք Լիֆը նույնպես այս ոճով է աշխատում, բայց մեզ հետաքրքրում է հասկանալ թե այդ փորձերը դերասանների հետ ինչպես են կատարվում եւ ինչ նպատակով են արվում։ C'est pas que je ne veux pas répondre, hein, mais ça ne peut être que parcellaire, parce qu'il n'y a pas... ça dépend des films, ça dépend des scènes, ça dépend des... Oui, ça dépend des scènes, mais je vais dire après, mais ça dépend vraiment des scènes, oui, et des films, je vais dire après. Ոչ թե չեմ ուզում պատասխանել հարցին, այլ պարզապես բարդ է պատասխանել, որովհետև դա կապված է ֆիլմից, դա կապված է հստակ այդ սցենայի տեսարանից, ֆիլմից եւ տեսարանից։ Je vais d'abord dire que prenons un exemple, prenons par exemple Le gamin au vélo de Kid with a Bike. Bon, je ne sais pas si vous l'avez vu, mais bon, c'est un film où le personnage principal est un jeune garçon qui veut absolument retrouver son père, et son père ne veut plus de lui. Il va lui falloir du temps pour admettre ça. Սկզբից կուզենար խոսել օրինակ հստակ մի օրինակից։ Երեխան հեծանիվով, չգիտի արդյոք տեսել եք այդ ֆիլմն արդեն թե ոչ, բայց ֆիլմը պատմում է մի տղայի, երիտասարդ տղայի մասին, ով ամեն գնով փորձում է գտնել իր հորը, որը ընդհանրապես չի ուզում գտնել իր որդուն։ Et il va finalement petit à petit admettre cette situation grâce à une femme qu'il va rencontrer assez rapidement dans le film, qui s'appelle prêtée par Cécile de France et qui est coiffeuse. Voilà, on a trois personnages. Կամաց նա կգիտակցի հոր վերաբերմունքը իր նկատմամբ, բայց կգիտակցի մեկ ուրիշ հերոսի շնորհիվ, Սամանտայի, ում ինքը կհանդիպի բավականին շուտ ֆիլմում, Սամանտան վարսավիր է աշխատում։ Bon, par exemple, et c'est Jérémy Régnier qui joue le rôle de son père. Սամանտային խաղում է Ֆրանսը, իսկ Jérémy Régnier խաղում է տղայի, երիտասարդ տղայի հոր դերը։ Et il y a une scène dans le film qui se déroule dans le restaurant dans lequel travaille le père du gamin en vélo, dans lequel travaille Jérémy. Կամ մի տեսարան, որը տեղի է ունենում այդ ռեստորանի մոտ, որտեղ աշխատում է տղայի հայրը, Jérémy Régnier-ի հերոսը։ Et nous avons un acteur professionnel et un acteur, Thomas Doré, qui joue le gamin, qui n'a jamais joué. Փաստորեն այս տեսարանում մենք ունենք երկու հերոս, մեկ պրոֆեսիոնալ Jérémy Régnier եւ մյուսը Տոման, որը տղա է, երիտասարդ տղա է եւ դեռևս ոչ մի փորձառություն չունի կինոյում։ Donc, comme base de travail, on a ce décor, le décor qui est la salle de restaurant, le comptoir et derrière les cuisines, et des passages latéraux que nous avons demandé aux décorateurs de mettre en place parce que nous, on avait déjà imaginé des mouvements de caméra, sans être très précis, mais on se disait que c'était intéressant de pouvoir faire des trajets avec la caméra dans ces espaces. Փաստորեն որպես դեկոր այս տեսարանում մենք ունենք ռեստորանը, այսինքն այդ ռեստորանի հիմնական սրահը, հետևում գտնվում է խոհանոցը եւ նաեւ մենք որոշել էինք, որ հետաքրքիր կլինի, որ կամերան շատ շարժվի, այսինքն նորից հերոսներին տարբեր անկյուններից շարժի, հերոսների հետ միասին առաջ գնա։ Donc il y a le décor et il y a la scène, il y a le texte. Les comédiens, on leur demande quand même de connaître le texte qui va articuler la scène. Եվ բնականաբար կան դերասանները, ում մենք խնդրում ենք, որպեսզի տեքստը սովորեն եւ կարողանան այդ ամբողջ դեկորում կարողանալ խաղալ իրենց դերը։
Et nous, on avait une idée, qui d'ailleurs existe aussi dans le scénario, c'est que le garçon suit tout le temps son père et imite tout le temps son père. Quand son père fait un pas en avant, il le suit. Et quand son père s'arrête, il s'arrête aussi. Donc, il y a une espèce de mimétisme que le garçon qui veut se raccrocher à son père fait. Եվ մենք ունեինք մի միտք, որը նաև ներկա է սցենարում, որ տղան ամեն ինչ անում է, որպեսզի կարծես կրկնօրինակում է իր հորը։ Հայրը կանգ է առնում, տղան կանգ է առնում, հայրը առաջ քայլ է անում, տղան իր հետևից քայլ է անում, այսինքն այնքան ուժեղ է տղայի ցանկությունը միանալ հոր կերպարին, որ ամեն ինչ իմիտացիայով շարունակում է հոր հետևից։ Et puis on commence, on se dit, bon, une hypothèse de travail, on va essayer comme ça. Jérémy, il y a un moment où tu vas commencer à te mettre en route, ton fils va te suivre, et voilà, et puis dit non, ça ne va pas, on recommence. Voilà, c'est une espèce d'essai, essai-erreur, c'est très empirique comme méthode. On n'a pas de... C'est très empirique, ça nous prend du temps, mais c'est un bon temps, si je peux dire. C'est un temps où les comédiens et nous, on travaille ensemble. Il n'y a personne d'autre. Donc on n'a pas peur de se tromper, et c'est important de se tromper. Եվ դա հիպոթեզ է, այսինքն այդ աշխատանքը, որը մենք այդ տարբերակ սցենարի, որը մենք առաջարկել ենք, տեսարանի, որը մենք առաջարկել ենք, հիպոթեզ է, եւ մենք ասում ենք դերասաններին, որ ահա, այդպես ենք առաջարկում, որպեսզի խաղակ։ Նկարվում փորձանում ենք մեկ անգամ չի ստացվում, երկրորդ անգամ անում ենք, կրկին չի ստացվում, նորից ենք նկարում, ժամանակ ենք կորցնում, բայց կարելի է ասել, որ դա ժամանակի լավ կորուստ է, որովհետեւ մենք սխալվում ենք, իսկ սխալվելը դա լավ բան է։ Oui, c'est vraiment un travail... C'est comme si, oui, comme quand on, je ne sais pas moi, si vous êtes menuisier et que vous devez faire une porte, vous y allez petit à petit et parfois ça marche pas. Et c'est un peu la même chose. Hein, il n'y a pas, oui, il y a un côté, il faut que les choses se passent. On ne peut pas bien expliquer comme ça. En tout cas, j'y arrive pas moi à bien expliquer. Et en même temps, cette chose qu'on n'arrive pas à bien expliquer, qui dit à un moment donné, c'est comme ça que nous allons faire. Mais la manière d'y arriver, c'est vraiment erreur, essai, erreur, essai. Դա ինչպես եթե օրինակի համար դուք որոշել եք դուր պատրաստել, անմիջապես չի ստացվում այդ դուրը պատրաստել, սխալներ եք անում, նորից ուղում եք այդ ձեր սխալը, դա ինչպես երբեմն լինում է մի բան, չի ստացվում անմիջապես բացատրել, բացատրությունը անգամ սահուն չի գնում, անում ես սխալներ, նորից ես բացատրում եւ վերջի վերջո հասնում ես քո ցանկացածին։ Par rapport à l'improvisation, à la fin de la question, c'est vrai que nous, on n'improvise pas. Donc on a répété, et quand on est sur le plateau le jour du tournage, un mois plus tard, Վերաբերվում է իմպրովիզացիային, ճիշտ է, որ մենք չենք սիրում իմպրովիզացիաներ անել, բայց երբ որ մեկ ամիս փորձերից հետո մենք հայտնվում ենք նկարահանման դաշտում, on recommence à répéter avec la grosse caméra, si je puis dire, le cadreur, bon, on est l'équipe, on répète, et là, on trouve des choses nouvelles, mais disons pas trop, imaginons, et si les acteurs ont une remarque à faire, ils la font. Mais je veux dire qu'on n'improvise pas. C'est-à-dire, on essaie, c'est compliqué, mais de construire au maximum, de prévoir tous les mouvements. La caméra va faire ça. À ce moment-là, l'acteur, il est un peu de côté pour ne pas être tout à fait dans le champ. Et puis, bon, on répète, on a construit, mais chaque fois qu'on fait un plan, comme c'est des longs plans, ça change. Et il y a une tension. Պաստորեն խոսքը գնում է այդ իմպրովիզացիայի մասին, նորից ասում է, որ մենք չենք սիրում իմպրովիզացիաներ, որովհետև երկար փորձերից հետո, երբ որ հասնում ենք նկարահանման դաշտ, մենք գրեթե գիտենք ամեն մի դետալը ինչպես է լինելու։ Մենք գիտենք, արդեն գալիս ենք մեր ամբողջական թիմով, մեր մեծ կամերայով, եւ ամեն մի նույնիսկ նոր դետալ, դա գրեթե արդեն փորձված եւ մի քանի անգամ տեսած դետալ է։ Եվ պաստորեն մենք փորձում ենք մաքսիմումով կառուցել ամեն մի տեսարան, իսկ տեսարանները երբեմն կարող են լինել բավականին երկար, այնպես որպեսզի իմպրովիզացիաներ չլինեն։ Et comme les plans font 5 minutes, parfois 10 minutes, tous les acteurs doivent tout le temps être prêts à jouer. Parce qu'ils vont être dans le cadre, ils doivent répondre off. Donc tout le monde est tendu, le cadreur aussi, l'ingénieur du son, nous. Il y a une tension, et comme celle d'un exercice physique, sportif, si vous voulez, qu'il faut réussir. Et je crois que ça apporte beaucoup au plan.
même si on a répété. Chaque fois, il y a une tension qui fait que c'est nouveau. Il y a quelque chose qui se passe à ce moment-là. Voilà. Բայց նույնիսկ եթե փորձերը շատ են արվել, նույնիսկ եթե դերասանները անգիր գիտեն իրենց ամեն մի քայլ, տեսարանը տևում է շատ երկար, 5-ից 10 րոպե, եւ այդ ամբողջ ընթացքում լարվածություն է տիրում, թե դերասանների մոտ, թե թիմի մոտ, մեզ մոտ, եւ ստացվում է ասես սպորտային վարժություն, այնքան է լարվածությունը, որ նույնիսկ չունենալով որևիցե իմպրովիզացիա, նորություններ լինում են այդ երկար 5-ից 10 րոպե տևող պլաների ժամանակ։ Et c'est la même chose pour un acteur professionnel ou pour un acteur non professionnel. Pour reprendre la scène dont parle Jean-Pierre, Cécile de France, professionnelle, le gamin pas professionnel, la tension est la même, la précision à avoir, le stress, tout est le même. Եվ դա վերաբերում է բոլորին, լինեն դա պրոֆեսիոնալ դերասաններ թե ոչ, ինչպես նշեց եղբայրս այդ տեսարանում երեխան հեծանիվով, տեսարանի մեջ Cécile de France մասնագետ պրոֆեսիոնալ դերասան էր, տղան ոչ, բայց նույն այդ լարվածությունը կար, նույն վախը եւ նույն զգացմունքները, զգացմունքայնությունը կարողանում էինք փոխանցել, թվում է թե կարողանում էինք փոխանցել այս կադրերի միջոցով, պատկերների միջոցով։ Et un petit addendum, la forme du film, c'est là qu'on la trouve. C'est pendant les répétitions. Même si, enfin, jusqu'à présent, je n'ai en tout cas pas mémoire qu'on ait fait un film qui n'avait rien à voir avec les répétitions que nous avions faites. Եվ մի փոքր լրացում կարելի ասել, որ գրեթե վստահ է, որ ֆիլմի ֆորման իրենք գտնում են հենց այդ փորձերի ժամանակ։ Դեռևս չի եղել այնպիսի դեպք, որ փորձերի ժամանակ նրանք չկարողանան հասնել ֆիլմի իրենց ցանկացած վերջնական ֆորմային։ Même si les mouvements qu'on a trouvés pendant les répétitions doivent être encore affinés et fluidifiés, en gros, les mouvements des scènes, le rythme, c'est dans ces répétitions que nous le trouvons. Et c'est ce qui permet après aux comédiens, et à nous d'ailleurs, quand on tourne, d'être vraiment là. C'est ça, je pense, qui donne le fait que les comédiens sont vraiment là. Parce que justement, on a beaucoup travaillé. Եվ հավանաբար այս իհարկե փորձերից հետո նույնիսկ նկարահանման ժամանակ լինում են տեսարաններ, լինում են մարմնի շարժումներ, գործողություններ, որոնք դեռ տաշվելու, զտվելու կարիք ունեն, բայց վստահ կարող եմ ասել, որ փորձերի ժամանակ է, որ մենք կարողանում ենք գտնել ֆիլմի ռիթմը եւ թե դերասաններին, թե մեզ թույլ է տալիս լինել այստեղ։ Միայն այդ զգացողությունը բազմաթիվ անգամներ փորձեր անելու նկարահանումից առաջ թույլ է տալիս մեզ լինել այստեղ տեղում եւ հիմա։ Luc, puisque c'est vous qui écrivez, est-ce qu'il arrive que les acteurs apportent quelque chose au dialogue en revanche? Parce que vous avez votre lexique, mais quand vous avez un personnage principal qui est un adolescent, il a aussi son lexique à lui. Est-ce que ça vous est arrivé de reprendre des expressions ou que lui vous dise je ne le dirai pas comme ça, ou un lexique aussi de professionnel? J'imagine que vous avez aussi des consultants sur certaines professions peut-être qui vous disent... Non. Ah, si. Sur certaines professions qui vous indiquent aussi une manière de parler, mais en dehors des professionnels, même sur le lexique de base des adolescents, est-ce que ça vous arrive effectivement d'être sous l'influence, entre guillemets, de vos acteurs? Վերաբերում է հարցը նրան, թե արդյոք, քանի որ սցենարը գրվում է Լուկի կողմից, արդյոք լինում են դեպքեր, որ դերասանների, ինչպես տղան հեծանիվով ֆիլմում, որ երիտասարդ անչափահաս տղա էր, արդյոք լինում է դեպքեր, որ դերասանները իրենց փոփոխությունները կամ ինչ-որ լեքսիկ եւ խոսակցական բառերը առաջարկել օգտագործել մի բան, որը սկզբնական սցենարում չկար, իրենց դիալոգային փոփոխությունները առաջարկեն aնել։ Voilà, oui, pas seulement les adolescents, aussi Olivier Gourmet, qui avait déjà plus de 30 ans dans La Promesse. À un moment donné, il a trouvé une réplique quand le garçon, il offre une bague à son fils qui est la même que la sienne. Et il a dit pile poil la même que moi. Moi, j'avais pas mis pile poil, j'avais mis pile.
pile la même que moi. Voilà. Donc les acteurs apportent des choses et je vais dire le petit garçon de Tori Lokita, il a apporté des choses. Այո, իհարկե պատահում է եւ հարցը ոչ միայն կարող է լինել անչափահասների, երեխաների հետ կապված, այլ օրինակ Օլիվիե Գուրմեն, որը այդ նկարահանման պահին 30, մոտ 30 քանի տարեկան էր, նա իր կողմից որոշեց մի արտահայտություն ավելացնել այն պահին, երբ որ իր որդուն հարցը գնում է խոստումը ֆիլմի մասին, երբ իր որդուն նվիրում է մատանին, սցենարում այդ խոսքը չկար, բայց մատանին նվիրելիս ասում է ճիշտ այնպես, ինչպես իմն է, այսինքն այդ արտահայտությունը ֆրանսերենում լրացնում է pile poil, այսինքն լրացնում է այն, ինչ որ գրված էր արդեն Լուկի կողմից, եւ ինչ վերաբերում է նաեւ վերջին ֆիլմին, Տորի եւ Լոկիտա ֆիլմին, նաեւ երիտասարդ տղան իր կողմից փոփոխություններ մտցրեց սցենարային երկխոսություններում։ Le garçon qui avait 12 ans, à un moment donné, il retrouve son ami qui a 17 ans. Ils ne se sont plus vus, ils ont été séparés et il passe vraiment, c'est toute une aventure pour arriver à la retrouver. Il est très heureux de la retrouver et on avait mis dans le scénario qu'il s'enlaçait, qu'elle le prenait dans ses bras. Ուրեմն Տորի եւ Լոկիտա ֆիլմում երիտասարդ տղան, ով 12 տարեկան է, հանդիպում է իր մանկության լավագույն ընկերներից մեկին, ում շատ վաղուց չէր տեսել։ Եվ տեսարանում նա շատ ուրախ է, երջանիկ է, եւ մենք նախատեսում էինք տեսարանում, որ իրենք գրկախառնվելու են։ Et bon, lui, à 12 ans, il était un peu gêné de mettre sa tête contre la poitrine de Lokita, parce que si elle le prend... Et il n'avait pas envie, et il a dit, mais et les jeunes, on fait plus ça, on fait un check. Il a dit. Բայց տղան 12 տարեկան է եւ ինչ որ միտեղ ամաչում էր գրկախառնվել Լոկիտայի հետ, ով ավելի մեծ ընկեր էր, բայց տարիքով ավելի մեծ կին, աղջիկ, փաստորեն գրկախառնվելիս պետք է կրծքին կպներ եւ ասեց հիմա արդեն երիտասարդները այդպես չեն անում, մենք չեք ենք թխի թողգա ենք անում այդտենց ինչ որ։ Alors ils ont fait un check, bon, on a trouvé un check. Pas trop court, parce qu'il fallait que nous, avec la caméra, parce qu'on filme à travers un trou, etc., il fallait qu'il ne soit pas trop court, le check. Et ils ont fait un check. Et finalement, c'était mieux pour nous, parce qu'on voit le visage de Lokita, de la jeune fille, qui est heureuse de le revoir. Qu'on n'aurait pas vu si c'était pris dans les bras, parce qu'il l'aurait caché. Tandis qu'en étant un peu loin d'elle, il nous permettait... Donc, voilà. Ça, c'est une trouvaille qu'on doit à notre petit acteur non professionnel, mais magnifique. Եվ պատորեն այդ փոքր գործողությունը, որ իրենք արեցին, այդ իրար տեսնելու ուրախ ժեստը, որ իրենք արեցին, որը նաև չպետք է շատ կարճ լինել, քանի որ պետք է հասնեին ամեն դեպքում այդ նկարահանման կադրը շարունակական մի փոքր լիներ, դա նաև թույլ տվեց, որպեսզի մենք դիտողներս տեսնենք այդ Լոկիտայի դեմքի ուրախությունը, որը մենք չէինք տեսնի, եթե լիներ գրկախառնվածություն։ Փաստորեն այդ փոքր դերասանը 12 տարեկան տղան, ով պրոֆեսիոնալ դերասան չի կարողացավ փոփոխել եւ ավելի լավը դարձնել նրանց կողմից գրված տեսարանը։ Donc ça y est, le tournage est terminé, vous avez fait beaucoup de prises, maintenant on va commencer le montage. Comment ça se passe? D'abord, première question, est-ce que vous commencez à monter le film avant qu'il soit fini de tourner? Est-ce que vous montez en parallèle? Et deuxième question, comment ça se passe entre vous sur le choix des prises avec votre monteur? Est-ce qu'il travaille d'abord sans vous et vous intervenez ensuite seulement pour le rediriger vers autre chose? Ou est-ce que vous êtes d'emblée avec lui à toutes les étapes? Ուրեմն վերջացրեցինք նկարահանումները եւ հիմա անցնում ենք մոնտաժի, ինչպես է կատարվում, արդյոք լինում է դեպքեր, որ մոնտաժը դուք անում եք մինչեւ նկարահանումների ավարտը, այսինքն զուգահեռ արդեն սկսվում է մոնտաժի աշխատանքը։ Դա առաջին հարցը եւ երկրորդը ինչպես է մոնտաժորի հետ աշխատանքը կատարվում, նա առանց ձեզ է աշխատում եւ հետո ցույց է տալիս աշխատանքները եւ դուք նրան ուղղորդում եք դեպի այն, որ ուզում եք, թե պատահում է, որ միասնական երեքով աշխատանք է։ C'est une monteuse et elle commence à travailler, je ne sais pas, un mois avant qu'on ait terminé le tournage pour que nous puissions, 2 semaines après avoir terminé le tournage, après s'être un peu calmés, pour que nous puissions avoir une première vision de ce que nous pourrions appeler, de ce qu'on appelle en langage cinéma, un ours, c'est-à-dire une espèce de continuité de l'histoire
où on a supprimé les claps début et les claps fin. Ուրեմն աշխատում են կին մոնտաժորի հետ եւ աշխատանքը նա սկսում է մոտավորապես նկարահանումներից 1 ամիս առաջ եւ դա թույլ է տալիս նրանց ունենալ աշխատանքի առաջին տարբերակը եւ կինոյի աշխարհում անվանում են ուղս, երևի արջ, չգիտեմ հայերենում սևագրի նման մի բան է, որը թույլ է տալիս հասկանալ շարունակականությունը ֆիլմի, այսինքն տեսարանների շարունակականությունը արդյոք այն է, ինչ որ նրանք ցանկանում են։ Dans la mesure où, assez souvent, lorsque nous avons tourné une scène dans la version de la scène que vous voyez à l'écran, nous l'avons tournée rarement dans d'autres axes que celui que vous voyez. Souvent, c'est une scène, un plan. Pas toujours, mais souvent. Շատ հաճախ պետք է հաշվի առնել նաև այն տեսարանը, որը դուք տեսնում եք, այն նաև նկարահանվել է այդ պլանից, այսինքն մենք գրեթե միշտ ցանկանում ենք նկարել մեկ տեսարանը մեկ պլանից, չկա տարբեր պլաներից նկարված տեսարաններ, հիմնականում լինում են բացառություններ, բայց հիմնականում աշխատում ենք այդպես։ Aussi dans des rythmes différents, plus ou moins rapides, ou plus ou moins lents, enfin, je veux dire, dans des rythmes différents. Նաև տարբեր ռիթմերով ենք փորձում աշխատել, միգուցե արագից միջև ավելի դանդաղ կամ դանդաղից արագ, բայց տարբեր ռիթմերով։ Et souvent aussi, nous avons désigné, parmi toutes les prises que nous avons faites, les quelques-unes que nous préférons. Եվ արդեն մենք Pendant le մոտավորապես tournage. Pendant le tournage. Եվ նկարահանման ժամանակ մենք արդեն մոտավորապես գիտենք, թե որն ենք ավելի շատ նախընտրում։ Mais en même temps, nous disons aussi à notre monteuse, nous, on a pensé ça. Mais si toi, en voyant les choses, tu as pensé que ce n'était pas cette prise-là qui était la bonne, mais une autre, vas-y. On va commencer à travailler ensemble et c'est parfois intéressant d'être surpris par quelque chose que nous n'avions pas, nous, retenu. Եվ բայց հաճախ պատահում է նաև, որ մենք մեր մոնտաժորին ասում ենք, որ մենք այսպես ենք մտածել այս տեսարանը, դա մեր մտածածն է, բայց եթե դու որպես մասնագետ այլ կերպ ես տեսնում, արա, ուրեմն արա, մեզ հետաքրքիր կլինի նաև բացահայտել ուրիշ տարբերակ, մեր մտածածի ուրիշ տարբերակը։ Et si j'ai bonne mémoire, le premier ours du film que nous voyons, elle a quand même déjà plus travaillé que simplement enlever les claps début et les claps fin. Et pour nous, donc, c'est aussi intéressant de revoir autrement le travail que nous avons fait pendant 10 semaines. Եվ եթե ճիշտ է հիշում, մինչ այս արած բոլոր այդ առաջին սևագրերը իրենք շատ ավելի աշխատած տարբերակ են, քան պարզապես սկիզբը վերջը կտրած տարբերակ, այսինքն դա իրականում իրենց թույլ է տալիս տեսնել մինչև նկարահանումների ավարտը, արդեն տեսնել մի քիչ ուրիշ տեսանկյունից այն աշխատանքը, որոնք շաբաթների ընթացքում նրանք կատարել են։ Et alors, après, pendant une dizaine de semaines, cette pauvre fille nous a tous les jours, de 9h du matin à 18h, à côté d'elle. Ça doit être infernal. Եվ հետո արդեն մոտ 10 շաբաթների ընթացքում առավոտվայինից մինչև 18:00 դժոխային աշխատանք է կատարում այդ աղջիկը աշխատելով մոնտաժի ամեն պատկերի վրա։ Et nous, on aime bien d'avoir les sons très vite. Et elle dit, attendez, parce que quand on montait en 35 mm, on faisait l'image, et les sons, pas beaucoup, juste les dialogues. Mais avec la vidéo, on peut tout de suite travailler plus vite le son. Et nous, on aime bien d'avoir les rythmes, les sonneries, les pas. Mais non, mais... Donc, on l'énerve beaucoup, je crois, au début. Après, ça se calme. Mais on l'énerve beaucoup avec ça. Եվ քանի որ մենք շատ ենք սիրում անմիջապես ունենալ ձայնը, մեզ համար շատ կարևոր է ֆիլմի ձայնը եւ իդեպ երբ որ աշխատում էինք ժապավենով, այդ հնարավորությունը չունեինք, իսկ թվայինով արդեն կարող ենք անմիջապես ունենալ զգալ ձայնը, ունենալ ռիթմը, զգալ ամեն մի քայլի ձայնը եւ ճիշտն ասած մի քիչ նյարդայնացնում ենք մեր աշխատակցին, բայց սկզբից հետո արդեն ամեն ինչ լավ է անցնում։ Et ce qui est bien aussi, la monteuse n'est pas notre exécutante. Elle arrive aussi, enfin, on travaille ensemble depuis la promesse.
elle arrive aussi à nous tenir tête. C'est-à-dire, à tort ou à raison. Je ne dis pas qu'elle a raison, mais peu importe, c'est un partenaire de travail, quoi. Et parfois, finalement, et c'est sa version qui... Voilà, c'est elle qui a raison. On a parfois un peu de mal à l'admettre, mais c'est elle qui a raison. Ou parfois l'inverse. Mais au moins, c'est un lieu de... Enfin, la salle de montage reste un lieu de travail avec une nouvelle personne, quoi, qui est, et c'est intéressant, qui n'a pas vécu les émotions, les obstacles, les réjouissances du tournage. Elle est extérieure. Et ça, c'est bien. Շատ կարևոր է հասկանալ, որ մոնտաժի մեր աշխատակիցում հետ մենք աշխատում ենք դերևս խոստումը ֆիլմից, մեր աշխատանքին, մեր աշխատանքի պարտներն է եւ նա կարողանում է, եթե համաձայն չէ մեր կարծիքին, կարողանում է մեզ ընդդիմանում է, եթե իրոք տեղին է համարում եւ մոնտաժի սրահը դառնում է մեզ համար աշխատանքի շարունակություն, որովհետեւ դա այն մարդն է, ով չի մասնակցել նկարահանումներին, չի տեսել այդ տեսադաշտը եւ կարողանում է լիովին թարմ տեսանկյուն տալ մեզ եւ դա շատ կարեւոր աշխատանք է։ Donc tout ça pour dire que, comme vous l'avez compris, nous n'appartenons pas à cette race de cinéastes qui tournent et qui montent en même temps. Nous, on fait après, quoi. Եվ ինչպես դուք հասկացաք, մենք չենք պատկանում ռեժիսորների այն տեսակին, ովքեր նկարահանում են եւ մոնտաժանում են միաժամանակ։ Ça vous arrive parfois de faire de la post-synchronisation, des bruitages, de rajouter aussi beaucoup de choses une fois le tournage terminé? Իսկ պատահում է, որ նկարահանումներից առաջ անում եք ձայների ավելացում, post-synchronisation, այսինքն ինչ-որ մի ձայներ կան, որոնք ցանկանում եք ավելացնել։ On essaye d'avoir le maximum de choses au moment du tournage, au niveau du son. Le maximum. Mais on ajoute aussi. On a des sons. Et dans les sons qu'on ajoute, il y en a deux genres. Այո, լինում է, որ փորձում ենք մաքսիմալ կերպով փորձում ենք այդպես անել, որ ձայնային առումով հասնենք մաքսիմալի, բայց պատահում է, որ նկարահանումներից հետո ավելացումներ ենք կատարում։ On a d'une part ce qu'on appelle nous les sons seuls, donc les sons, là, on tourne une prise, 6 minutes, voilà. On refait tout, rien qu'avec le micro, la même scène, sans caméra. On la refait. Les pas, les respirations, le bruit des vêtements, les mains qui prennent un objet. Et le micro, chaque fois, s'approche de la chose qui fait un peu de bruit. Et c'est ce son seul qu'on va réutiliser dans le mixage de notre version française et évidemment dans la version internationale. Շատ կարևոր մի աշխատանք են անում, դա ձայների հետ կապված, միկրոֆոնը ձայնագրում է միայն այդ մաքուր ձայները, այսինքն օրինակ քայլերի ձայնը կամ շորերի իրար հպման ձայները, այդ մաքուր ձայնը օգտագործվում է միքսաժի ժամանակ եւ թե ֆրանսիական տարբերակում, թե միջազգային ֆիլմի տարբերակում օգտագործվում է այդ ձայնային տարբերակը։ Et puis alors, il y a les sons qu'on ajoute qui sont des sons de bruitage qu'on utilise aussi dans notre propre version. Par exemple, La Promesse que vous verrez, eh bien, quand Igor est frappé par son père, il va cogner la porte à un moment donné. Ben là, on a mis un petit son un coup de poing contre une porte, un morceau de bois, pour accentuer le choc. Voilà. Mais on n'est pas des spécialistes du bruitage, mais il y en a. Եվ հետո նաև կա երկրորդ աշխատանքը, որը կատարվում է ձայնի հետ, դա այդ ֆոնային աղմուկի հետ կապված աշխատանքն է, որը ենթադրենք դուք կարող եք բացահայտորեն տեսնել խոստումը ֆիլմում, երբ որ հայրը ապտակում է Իգորին եւ Իգորը փակում է, շատ ուժեղ փակում է դուռը, այդտեղ մենք ավելացրել ենք այդ շոկային ձայնը դրան, որպեսզի ավելի շեշտադրենք այդ տեսարանը։ Alors pour les post-synchronisation, on en fait un peu, oui, on a un peu. Respiration, par exemple, on a fait un Crozetta, parce qu'à un moment donné, quand elle est dans la forêt, on aimait bien qu'on entende, qu'elle marche, pas seulement la forêt, mais enfin, en tous les cas dans la forêt, qu'on entende le bruit qu'il y avait dans son sac. Elle a une petite boîte avec des hameçons pour pêcher, du fil de fer, mais aussi sa respiration. Et parfois, quand la prise était faite en direct, ben, le micro était plus sur la petite boîte que sur sa bouche,
et son nez. Donc on a parfois refait des respirations. Voilà. Ինչ վերաբերում է նաև նկարանումներից հետո ձայնի ավելացմանը, կարող է օրինակ բերել Ռոզետտա ֆիլմում հերոսուհու շնչառությունը, որովհետև հատկապես երբ նա քայլում է անտառում, մենք ցանկանում ենք շեշտադրել նրա շնչառությունը կամ պայուսակի մեջ այդ փոքր կտորների ձայները, որոնք իրար են անընդհատ հատվում, քանի որ նկարանումների ժամանակ շատ հաճախ միկրոֆոնը կենտրոնացած չէր նրա շնչառության վրա, իսկ մեզ համար դա կարևոր էր, այնպես որ շնչառությունը հետագայում մենք ավելացրեցինք նկարանումից հետո։ Voilà, et parfois les voix, mais c'est quand même rare, c'est souvent quand il y a un problème. C'est pas que c'est mal dit, mais pas bien compréhensible. Et là, on se dit, bon, allez, on va refaire. Եվ շատ եզակի դեպքերում ձայն ենք ավելացնում, այսինքն հերոսների, դերասանների ձայները, բայց սա միայն այն դեպքում, եթե նկարանման ժամանակ ինչ-որ պրոբլեմ էր առաջացել, ոչ թե վատ էին արտասանել կամ ասել, այլ պարզապես անհասկանալի է, ձայնային ինչ-որ խնդիր կա, որոշում ենք բացառության կարգով ձայնը նորից անել այդ պահի, ավելացնել, նորից խոսել։ Alors, puisqu'on parle du son, on a beaucoup parlé de l'absence de musique dans les films des Frères Dardenne. Moi, j'aurais parlé de la présence de musique dans les films des Frères Dardenne, parce qu'il y a des chansons quand même. Et on entend de la musique, on en entend dans Rosetta, il y a des chansons, Le silence de Lorna, 2 jours et 1 nuit. Et puis on a même Lokita qui chante elle-même dans le dernier film. Mais j'imagine que tout ça est écrit à l'avance dans le scénario. En revanche, la présence d'une musique, comme dans Le Jeune Ahmed par exemple, on entend Schubert à la fin, est-ce que ça vous vient immédiatement au moment de l'écriture? C'est-à-dire quand il y a des, hormis les chansons, quand il y a des quelques moments musicaux, est-ce qu'ils apparaissent pour vous au moment de l'écriture ou bien une fois que le film est terminé? Շատ հաճախ խոսվում է Դարդեն եղբայրների ֆիլմում երաժշտության բացակայության մասին, բայց կուզենայինք խոսել երաժշտության ներկայության մասին, քանի որ ամեն դեպքում կան երգեր, Ռոզետայում կա երգ, Լորնայի լռության մեջ կա եւ իհարկե Լոկիտայի հիասքանչ կատարումը կա։ Հետաքրքիր է օրինակ Ահմեդի լռությունը ֆիլմում, երբ որ վերջում հայտնվում է Շուբերտի, մտնում է Շուբերտի երաժշտությունը, հետաքրքիր է դա սցենարի գրման ժամանակ արդեն դուք գիտեիք, որ այդպես եք վերջացնելու ֆիլմը, թե դա մի որոշում էր, որը կատարվեց նկարահանումների ավարտից հետո։ Այսինքն բացի երգերից, որոնք բնականաբար սցենարում կային, խոսվում է վերջին երաժշտության մասին ֆիլմի, կար դա սցենարում թե ոչ։ It depends. It depends. Parce que les chansons dans le scénario, je pense que dans chaque film, dans chaque scénario, on sait les moments où les comédiens chantent. Quoi, quand on est au scénario, on ne le sait pas vraiment. On ne savait pas que dans La Promesse, Jérémy et Olivier allaient chanter la chanson de Jodassin. On savait qu'ils allaient chanter, mais pas Jodassin. On ne savait pas non plus que cette scène allait durer le temps qu'elle dure dans le film. Elle a pris beaucoup plus d'importance au tournage que dans le scénario, par exemple. Այսինքն նայած ֆիլմեր, մենք սցենարը գրելիս մենք գիտենք, որ այս տեսարանում հերոսները երգելու են, բայց թե ինչ են երգելու, մենք կարելի ասել, որ որոշում ենք նկարահանման ժամանակ։ Օրինակ Խոստումը ֆիլմում մենք չգիտեինք, որ հերոսները երգելու են Ժոդասեն։ Մենք գիտեինք, որ իրենք ինչ-որ մի բան երգելու են, բայց թե ինչ այդ կարևորությունը մենք հասկացանք նկարահանման ժամանակ։ Si on veut être positif, le seul film dans lequel on savait à quel endroit on allait mettre de la musique, c'est The Kid with the Bike. Luc a dit, ce serait bien si, au moment qui sont là dans le film, si il y avait comme une caresse qui venait sur notre jeune comédien, notre jeune personnage qui quand même souffre pas mal pendant le film et qui a besoin, et si la musique était cette caresse qui venait à différents moments, un peu aussi comme dans un conte où la musique fait avancer, vous voyez, rythme. Voilà le seul film où on savait la musique et les endroits. Et au bout du compte, je pense que la musique, elle est aux endroits que nous avions prévus, je pense. Hein. Voilà. C'était la musique de Beethoven. Et je pense que dès le début, c'était celle-là à laquelle
nous avons pensé. Voilà. Les autres, non. Կարծում եմ միակ ֆիլմը, որտեղ մենք հստակ գիտեինք, որ տեսարանում եւ թե ինչ երաժշտություն է լինելու, դա հեծանիվով երեխան ֆիլմում է, քանի որ մենք կարծում էինք, որ պետք է մեր երիտասարդ հերոսին տանք կարծես քնքշանք, շոյեինք նրան եւ կարծում էինք, որ քանի որ նա ֆիլմի ընթացքում շատ էր տանջվում, շատ ծանր դեր էր տանում, երաժշտությունը գալիս էր որպես քնքշանք նրան եւ մենք գրեթե վստահ գիտեինք, կասկածում է եղբորից ճշտում է, բայց այո, նա նույնպես հաստատում է, որ Բեթհովենի այդ հատվածի ընտրությունը որոշված էր սցենարը գրելու ժամանակ։ Ինչպես հեքիաթներում ասում են, ինչպես հեքիաթներում շատ հաճախ երաժշտությունը տանում է մեզ, այնպես էլ մենք որոշել էինք, որ Բեթհովենը պետք է լինի այս տեսարանում։ Vous faites 5 films avec des inconnus ou presque, professionnels ou pas, mais en tout cas des acteurs qu'on connaît peu. Et puis au moment du gamin au vélo, vous vous dites effectivement, on va prendre une actrice connue. Et puis vous faites 3 films d'affilée avec 3 actrices connues qui le sont déjà avant vos films, Cécile de France, Marion Cotillard, Adèle Haenel. Et puis vous faites 2 films sans personne, les 2 derniers, entre guillemets, sans personne de connues en tout cas. Qu'est-ce qui vous fait passer aux acteurs connus et qu'est-ce qui vous fait passer aux acteurs ensuite inconnus comme les 2 derniers films? Est-ce que c'est une déception ou est-ce que parce que vous avez trouvé que vous n'aviez pas besoin de quelqu'un de connu? Առաջին 5 ֆիլմերը դուք նկարահանում եք անծանոթների հետ կամ դերասանների, որոնք գրեթե ծանոթ չեն մեզ, որից հետո նկարահանում եք 3 ֆիլմ իրար հետևից տալով դերեր թերևս 3 ամենակարևոր այդ ժամանակին հայտնի դերասանուհիներին, Cécile de France, Marion Cotillard, Adèle Haenel, բայց այս 3 ֆիլմից հետո դուք նորից վերադառնում եք 2 ձեր վերջին ֆիլմերում, օգտագործելով դերասանների, որոնք հայտնի չեն հանրությանը։ Ինչով է կատարվում այս փոփոխությունը, արդյոք հիասթափված եք հայտնի դերասանների հետ աշխատանքից, ինչով է պայմանավորված այս փոփոխությունը։ Les 3 actrices connues que vous avez citées, on a été très heureux de travailler avec elles et elles nous ont appris beaucoup de choses. Si après on a travaillé de nouveau avec des acteurs inconnus, c'est parce que les rôles principaux étaient des enfants. Et donc là, on fait le casting et on prend celui ou celle qui nous semble la meilleure. Il n'y a pas d'acteur enfant chez nous, en Belgique, en France non plus d'ailleurs. Donc voilà, alors entourer un acteur principal qui est un enfant, qui a vraiment le rôle principal, et que les autres acteurs adultes sont des rôles secondaires, si vous mettez un rôle principal, le spectateur, il attend quelque chose. Il dit, tiens, mais il n'y a rien, puisqu'il ne va pas devenir plus principal, ce rôle secondaire. Donc c'est mieux de ne pas prendre d'acteurs connus. Voilà, ce qu'on avait pensé mettre Olivier Gourmet, ou même on aurait demandé à Marion Cotillard, ou à Cécile de France, ou à Adèle Haenel, tiens, est-ce que tu ne veux pas? J'aurais dit oui, sans doute, mais tout de suite, vous créez une attente chez le spectateur qui va être déçu parce que voilà. Ուրեմն բոլոր թվարկված դերասանուհիները շատ կարևոր փորձ էին մեզ համար, իրենք մեզ սովորեցրեցին անթիվ կարևոր կետեր կինոյում օգտագործելու համար, բայց հաջորդ 2 ֆիլմերը, որոնք մենք նկարահանեցինք, գլխավոր դերերում երեխաներ էին եւ երեխա դերասան հայտնի ամեն դեպքում Բելգիայում եւ անգամ Ֆրանսիայում հավանաբար չկար եւ մենք չէինք ուզում շրջապատել այդ երեխային, ով մասնագիտությամբ միգուցե առաջին իր դերն էր կատարում, հայտնի դերասանով, որովհետև կստեղծեինք դիտողի մոտ սպասում, որ այդ երկրորդական դերասանը, որը հայտնի է, ինչ որ մի պահի կդառնա առաջնային, բայց այդպես չէր լինելու։ Այսինքն այդ սպասումը չէինք ուզում հանդիսատեսի դիտողի մոտ ստեղծել։ Եթե խնդրեինք Մարիոնին կամ Սեսիլին, նրանք միանշանակ մեծ սիրով կհամաձայնվեին, բայց մենք չէինք ուզում այդ երեխայի շուրջ ստեղծել անիմաստ լարում, այնպես որ մենք ընտրեցինք անհայտ դերասան երեխաների։
La masterclass est censée se terminer à 17h pile, donc on va vous passer le micro. Si vous avez des questions à poser, pensez-y maintenant, parce que moi je continue, mais pensez à vos questions. Pardon. Donc եթե ինչ որ հարցեր ունեք, այս մաստեր կլասը պետք է որ վերջանա ուղիղ ժամը 5-ին, այնպես որ եթե ունեք հարցեր, սկսեք մտածել այդ հարցերի մասին, մենք շարունակում ենք զրուցել, իսկ դուք մտորեք հարցերի շուրջ։ Et donc avant de vous passer la parole, j'ai une question sur un pan de votre activité cinématographique qu'on connaît moins, vous êtes producteur et coproducteur. Donc je voudrais que vous nous parliez aussi de votre relation à votre fidèle producteur français, Denis Fred, et la manière que vous avez de travailler avec lui et je sais que vous parlez souvent d'un certain confort de tournage depuis quand même pas mal d'années maintenant. Et puis la deuxième question, c'est vous avez coproduit 39 films, les 10 que vous avez faits, mais donc ça veut dire qu'il y a 29 films que vous avez coproduits. Je vais en citer quelques-uns. Խոսքը գնում է այս անգամ Դարտեն եղբայրների աշխատանքի մասին որպես պրոդյուսերներ եւ կոպրոդյուսերներ, քանի որ արդեն շատ տարիներ է աշխատում են Դոնի Ֆրեդի հետ եւ հաճախ նշում են, որ իրենց հարմար է այդ հարմար աշխատանքը մասնագետի հետ, փաստորեն նրանք արդեն միասին կարողացել են ստեղծել 39 ֆիլմ. C'est pas la peine de traduire. Ken Loach, Mai Wen, Christian Mungiu, Jacques Audiard, Andrei Zviagintsev, Benoît Jacot, Costa Gavras. Donc, et des jeunes, et il y en a beaucoup que je n'ai pas cités. Donc, première question sur votre rapport avec Denis Fred et deuxième question sur votre envie de coproduire les films des autres. Alors, je vais répondre à la première partie de la question. Denis était, avant que nous avons commencé à travailler avec Denis Fred, pour Le Fils. Denis était quelqu'un que nous connaissions par ailleurs, puisque lui aussi avait travaillé en tant que coproducteur, en tant que producteur de l'Institut national de l'audiovisuel. Il avait produit des films vidéo de Gatti. Et nous, Luc et moi, avions travaillé comme assistants avec Armand Gatti. Donc il y avait, on se connaissait de cette partie de notre vie. Կցանկանար սկսել Դոնի Ֆրեդի հետ կապված աշխատանքի մասին, քանի որ նրանց համագործակցությունը սկսվել է Որդին ֆիլմից, բայց նրանք ճանաչում էին այլ վայրից, այսինքն նրանք արդեն սկսել էին աշխատել Գաթի ֆիլմի շուրջ, որի վրա աշխատել էին նաև Լուկը եւ եղբայրը։ Et nous cherchions un partenaire français pour notre film le Fils, et il nous a semblé que nous pourrions travailler avec lui. On s'est rencontrés et nous nous connaissions. Depuis, nous sommes devenus de grands amis, et Denis est un vrai partenaire financier. C'est le moindre des choses qu'on puisse attendre d'un producteur ou d'un coproducteur, c'est qu'il amène des finances au film, mais c'est aussi un partenaire artistique à part entière. Et ça, pour nous, c'est important d'avoir cet homme qui est là, dans son bureau, parfois, qui voit les rushs, qui lit des étapes du scénario, qui revient vers nous. C'est un vrai partenaire. C'est ça, en fait. Un coproducteur ou un producteur, c'est quelqu'un qui est aussi un partenaire de travail. Même si nous sommes déjà deux, et ça change un peu. Mais voilà. Շատ կարևորում է աշխատանքը Դոնի Ֆրեդի հետ, որովհետև դա պարզապես ֆինանսական աշխատանքի մասին չի խոսքը գնում, այսինքն երբ որ նրանք ման էին գալիս Որդի ֆիլմի համար աշխատանք պարտներ, ֆինանսական եւ պրոդյուսերական աշխատանքների համար, նրանք անմիջապես որոշեցին, որ պետք է Դոնի Ֆրեդին դիմեն, քանի որ այդ կոնտակտը իրենց մեջ շատ լավ էր անցնում եւ այդ ժամանակվանից նրանք դարձան մտերիմ ընկերներ, քանի որ կարողանում են բացի կոպրոդյուսերական այդ ֆինանսական կարևոր մասից ունենան ավելի կարևոր արտիստիկ աշխատանք։ Դոնի Ֆրեդը ամբողջովին վերակարդում է սցենարը, վերադառնում է этап առ этап դեպի նրանց, եթե ունի ինչ-որ մի առաջարկներ, այսինքն իսկական ըստ իրենց իսկական համահունչ աշխատանքը, որը կարող է լինել արդեն նրանք երկուսով են, այսինքն երրորդ մարդու միջև, դա այն է, ինչ նրանք ունեն Դոնի Ֆրեդի հետ։
je dirais aussi, oui, il joue un rôle très important, Denis. Notamment pour le jeune Ahmed, c'est grâce à lui qu'on l'a fait, qu'on y a cru. Et nous, on dit, c'est notre troisième frère. Enfin, c'est le troisième frère, quoi. Maintenant, on a une jeune sœur aussi, une productrice belge qui s'appelle Delphine Thompson, qui travaille avec nous. Mais Denis est le frère de la même génération que nous. Շատ հաճախ մենք պաստորեն աշխատանքը շատ ենք կարևորում բնականաբար Դոնի Ֆրեդի հետ եւ հատկապես երիտասարդ Ահմեդը ֆիլմից հետո այդ կապը այնքան ուժեղացավ, որ մենք նրան որոշեցինք ընդունել որպես մեր երրորդ եղբորը, մենք 3 եղբայր ենք, հիմա ունենք նաեւ երիտասարդ քույր Դելֆին Թոմսոնը, բայց դա ուրիշ սերունդի ներկայացուցիչ է եւ իսկ նույն աշխատանքը շատ լավ է, նույնպես ընթանում, բայց Դոնի Alors, les coproductions qu'on fait, il y a à la fois les jeunes réalisateurs ou réalisatrices qu'on a envie de produire, voilà, et que pour l'instant on en produit 3. Et dans les noms que vous avez cités, qui sont des noms plus connus, c'est venu souvent via Why Not Production, Pascal Cocheteux en France, qui travaille avec Grégoire Sorla, je dirais le responsable des productions. Et la première coproduction a commencé à cause du football. C'est Pascal qui m'a téléphoné. Եվ ինչ վերաբերում է կոպրոդուկցիայի իրենց աշխատանքին, նրանք այս ընթացքում արդեն 3 երիտասարդ ռեժիսորների աշխատանքներ են կոպրոդուկցիոն արել, եւ ինչ վերաբերում է Պասկալ Կոշտոյի հետ իրենց համագործակցությանը, ապա ամեն ինչ սկսեց ֆուտբոլի մի պատմությունից։ Et avec Pascal, donc il m'a téléphoné, il a dit voilà, il y a Ken Loach qui fait un film sur le football, avec Eric Cantona, dont un joueur qu'on n'oublie pas. Et bon, on a dit ben oui, ok, ça nous intéresse. On n'avait même pas lu le scénario de toute façon. Et voilà comment l'aventure a commencé. Après Audiard, après d'autres gens. Et puis bon, Costa Gavras, ben, c'est une autre amitié. On a coproduit Pierre Scholler avec Denis Fret, l'exercice de l'État. Voilà, c'est lié à des relations d'amitié, je dirais, essentiellement, ou alors des jeunes femmes, des jeunes hommes qui commencent, qui font leur premier ou deuxième film et que voilà, on aide comme on peut. Պաստորեն խոսքը գնում է նրա մասին, որ իրանք հատկապես հետաքրքրվում են երիտասարդների աշխատանքներով, թե նաև բացի երիտասարդներից նշելով մեծանուններ, ինչպիսիներից են Կոստա Գավրասը, Պիեր Շոլորը, եւ այսինքն եւս մեկ անգամ կարևորելով, որ պրոդուկցիայի մեջ նրանք շեշտը դնում են ընկերության վրա։ Ziagindiev, dont vous avez parlé, que vous connaissez évidemment, c'est aussi Pascal Cocheteux qui nous a proposé le scénario qu'on a beaucoup aimé. Et même si on n'avait pas aimé, on aurait coproduit parce que c'est un grand cinéaste. Mais enfin, on a quand même beaucoup aimé et on a été très heureux de le coproduire. Donc c'était Loveless. Եվ նաև Պասկալ Կոշտոներով իրենց ներկայացրեց Զիագինցևի Loveless աշխատանքը, սցենարի իրենք շատ էին հավանել, բայց նույնիսկ եթե չհավանեին, Զիագինցևը այնքան մեծ ռեժիսոր է, որ նրա աշխատանքը նրանք միայն ուրախ կլինեին մասնակցել պրոդյուսերական աշխատանքներին, բայց ամեն դեպքում սցենարը նրանք շատ սիրեցին եւ աշխատանքը գնահատեցին։ Alors il nous reste 10 minutes pour 1, 2, 3 questions, j'imagine, maximum. Est-ce que vous avez, voilà, déjà, mademoiselle, je ne sais pas qui... Здравствуйте. Я вообще хочу вас поблагодарить. Я очень рада вас видеть. У меня 2 маленьких вопроса. Первый вопрос. Как бы вы на него ответили? Мне вот очень ценно знать. Что такое режиссер? Когда-то его задали советскому нашему режиссеру Данелию, и он растерялся и сказал, что это самый сложный вопрос, на который он всю свою жизнь ищет ответ.
Это первый вопрос. Второй вопрос. Так как я молодой режиссер, но еще и педагог, это вопрос для моих еще учеников. Мне очень было ценно и важно слышать, что вы говорили про ценность ошибки, про страх, который у вас был и в начале пути, когда вы делали фильмы. Сейчас ребятам и абитуриентам такое время, что им еще сложнее и с тем, что в мире происходит, и они очень боятся. Но могли бы вы им что-то пожелать? Вот. Спасибо вам огромное. Pour nous, c'est une question facile parce que ni Luc ni moi, on est metteurs en scène. On est à la moitié. Մեզ համար շատ հեշտ հարց է, որովհետև ոչ Լուկը, ոչ ես, մենք մեզ չենք համարում բեմադրողներ, Mais c'est ça aussi, la mise en scène. բայց դա էլ է իր մասը կազմում բեմադրության։ Écoutez, je vais répondre. Enfin, nous, j'ai pas de définition générale. Je vais vous répondre de manière un peu facile en citant la phrase d'un écrivain de théâtre italien, Edoardo De Filippo. Էդուարդո Ֆիլիպոյի ցիտատով կփորձի պատասխանել այս հարցին, իհարկե ավելի հեշտ տարբերակ է իր համար պատասխանի, բայց դա է որոշել անել։ Pour vous dire ce que nous, on essaye de faire quoi, dans notre métier de metteur en scène. Բացատրելու համար, թե ինչ ենք մենք փորձում անել մեր մասնագիտության մեջ։ Alors, Edoardo De Filippo a dit, si tu cherches le style, tu trouves la mort. Si tu cherches la vie, tu trouves le style. Et nous, on essaye que nos films soient des choses vivantes. Եվ արտահայտությունը հետևյալն է, եթե դու փնտրում ես ոչ, դու գտնում ես մահ, եթե դու փնտրում ես կյանք, դու գտնում ես արդյունք, այսինքն մենք փորձում ենք դա անել մեր աշխատանքում։ Mais ça, c'est mon avis, c'est pas nécessairement l'avis de mon frère. Բայց դա իմ կարծիքն է եւ բոլորովին պարտադիր չէ, որ եղբայրս համամիտ լինի ինձ հետ։ C'est mon avis aussi. Դա իմ կարծիքն էլ է։ Mais c'est une formule qu'il est difficile de vivre, d'appliquer. Vous voyez, c'est un état dans lequel il faut être pour trouver la vie. C'est pas toujours facile parce que quand on a peur, ben justement, on risque de tout figer, de tout mettre en scène de manière morte. C'est-à-dire, comme on a peur, ben, on n'ose pas dire, on n'ose pas essayer quelque chose, on n'ose pas être libre. Համաձայն է, միանշանակ համաձայն է այս ֆորմուլայի հետ, բայց դա շատ դժվար է կյանքում գործածել, քանզի երբ որ մենք վախենում ենք, ամեն ինչը սարճում է եւ դժվար ես կարողանում կյանք փնտրել, երբ որ դու վախենում ես քայլ գործադրել, երբ որ դու վախենում ես գործել, այդ վախը խանգարում է քեզ փնտրել կյանքը։ Alors, mais il y a des bonnes peurs, il y a une bonne peur. Sinon, on est insouciant, inconscient. Il y a des bonnes peurs, mais le tout, il ne faut pas qu'elles paralysent. Mais à la question pour moi de qu'est-ce qu'un metteur en scène, je dirais, c'est savoir ce que je cache et ce que je montre avec mon cadre. Qu'est-ce que je ne veux pas montrer et qu'est-ce que je veux montrer. Et pourquoi je veux faire ça? Si on ne sait pas ça, qu'on fait n'importe quoi, ce n'est pas de la mise en scène. Donc notre travail à nous, notre responsabilité de metteur en scène, c'est pourquoi est-ce que je filme le visage de cette jeune fille-là et pas celle-là à côté, seulement celle-là à tel moment dans le film, parce qu'après je sais que j'ai caché l'autre. Enfin, c'est ça le truc. Et c'est nous, quand on a compris ça, je ne dis pas qu'on a réussi, c'est pas ça, hein, mais qu'on s'est dit, tiens, là on comprend pourquoi on filme comme ça. Բայց շարունակելով վախի մասին խոսակցությունը կա նաև լավ վախ, պարզապես պետք չէ, որ այդ վախը ձեզ պարալիզացնի, պետք է կարողանաք դուրս գալ կապանքներից վախի, իսկ շարունակելու համար ասել, թե ինչ է իր համար իր մասնագիտությունը, իր աշխատանքը, կարծում եմ դա այն է, որ հասկանալ ինչ եմ ես փորձում թաքցնել իմ պատկերներով եւ ինչ եմ ես ուզում ցույց տալ իմ պատկերներով, հավանաբար եղբորս հետ մենք հասկացանք, թե ինչ կինո ենք ցանկանում նկարել հենց այն պահին, երբ որ հասկացանք ինչ ենք ուզում ցույց տալ եւ ինչ ենք ուզում թաքցնել։
Et je dirais pour finir, enfin pas pour finir parce qu'on ne finit jamais, on peut en parler pendant des heures de votre question, il me semble que nous, on a commencé à se dire qu'on devenait des metteurs en scène quand on a commencé à trouver notre méthode de travail. C'est trouver ces méthodes de travail. Et ce que nous avons dit tout à l'heure sur notre méthode de travail, elle est valable pour nous, mais sans doute pas pour quelqu'un d'autre. C'est quand chacune arrive à trouver sa méthode de travail. Voilà. Ավարտելու համար ձեր հարցին պատասխանը, թեպետ դժվար է ավարտել, կարելի է ժամերով խոսել ձեր հարցի շուրջ, կուզենայի ասել, որ հատկապես կարևոր է գտնել ձեր աշխատանքային մեթոդը։ Մենք այսքան ժամանակ խոսեցինք մեր աշխատանքային մեթոդի մասին, բայց պարտադիր չէ, որ դա լինի ձերը։ Գտեք ձեր աշխատանքային մեթոդը եւ դա կլինի մասնագիտության աշխատանքի սկիզբը։ Alors une dernière question. Վերջին հարցը։ Bonjour, bienvenue à Erevan. C'est désolé que ce n'est que pour un jour. Mais voilà, la question, ce n'est pas la mienne. C'est d'une amie qui n'est pas là. Mais bien, quand on a découvert vos films, c'était en 2015, je pense, avec Un jour de nuit. C'était une question pour nous deux. Pourquoi ce sont toujours les enfants ou les femmes dans le premier plan de vos films? Ce ne sont pas jamais les hommes. Et pour nous, comme nous sommes tous les deux les réalisatrices de documentaires, quand on cherche un thème, quand on cherche les héros, etc., ce sont pour nous toujours les femmes parce que nous sommes les femmes et c'est plus compréhensible pour nous. Donc vous êtes les hommes, la différents âges, la différents backgrounds, comment vous faites ça et pourquoi? Հարցը երևի ես թարգմանեմ, երբ որ բացահայտեցին ընկերու հետ առաջին անգամ Դարդեն եղբայրների ֆիլմը, դա մեկ օր երկու գիշեր ֆիլմն էր եւ հարցադրում բարձրացրեցին ինչու միշտ գլխավոր հերոսները կամ երեխաներն են կամ կանայք։ L'enfant, par principe, quand il arrive, quand il naît, quand il arrive dans la vie, il dérange tout. La vie change complètement. Plus que quand quelqu'un meurt. Il change tout. Il crée du désordre, si je puis dire. Et on doit s'adapter. Et puis bon. Et ça, quand on met en scène les enfants, et que, bon, pour nous, c'est des personnages qui empêchent l'intrigue de se construire et de continuer. C'est quelqu'un qui dérange. Et c'est pour ça qu'on aime filmer les enfants. Parce qu'ils sont dérangeants. Mais vraiment dérangeants aussi pour l'intrigue de narration, du scénario du film. Vous êtes... Bon, vous n'avez pas vu le film, mais il y a un film, Le silence de Lorna. Elle croit qu'elle a un bébé, mais il est imaginaire. Mais comme tout le monde croit que c'est vrai, elle fait changer d'avis beaucoup de gens autour d'elle. Comme quoi un enfant vient tout à fait modifier le monde. Voilà. Et ça, c'est pour ça qu'on aime filmer les enfants. Մենք սիրում ենք սկզբունքային նկարահանել երեխաներին, որովհետև համարում ենք, որ ավելին քան մահը երեխայի ծնունդը բերում է փոփոխություններ եւ խանգարում է ամեն ինչ։ Դա մեզ համար նրա ծնունդը, երեխայի ծնունդը այնքան խանգարող է, որ ամբողջ պատմությունը, պատմվածքը կարող է խառնել ֆիլմը եւ մենք դա ենք փնտրում։ Այդ խառնաշփոթը, որը երեխան բերում է իր ներկայությամբ եւ Լորնայի լրությունը ֆիլմում, որը միգուցե դուք չեք տեսել, բայց թվում է թե կինը հղի է, բայց դա երևակայական երեխա է, բայց քանի որ հանդիսատեսը դիտողը չգիտի, որ դա երևակայական երեխա է, նա սկսում է հավատալ այդ երեխայի գոյության մասին եւ Լորնան կարողանում է դրանով փոփոխել, այսինքն այդ խառնաշփոթը բերել երևակայական երեխայի ներկայությամբ։ Je voudrais vous rappeler que juste après, donc, il y aura la projection du film La Promesse et qu'il y a également 2 autres films des frères Dardenne qui sont projetés ici, qui sont Rosetta et L'Enfant. Կուզենային հիշեցնել, որ այս հանդիպումից հետո կլինի 3 ֆիլմերի ցուցադրություն, Խոստումը, Ռոզետան եւ Երեխան, Մանուկը։ Mademoiselle, j'aimerais bien que vous disiez votre nom pour qu'on puisse vous remercier. Լիլիթ Սոխակյան։ Et je vous remercie beaucoup. Je voudrais remercier également Gevorg Khachatou là-bas et qui traduit l'anglais. Կուզենայինք նաև շնորհակալություն հայտնել Լևոն Խաչատրյանին, ով անգլերենն է թարգմանում։
puis remercier Luc et Jean-Pierre Dardenne d'avoir fait le voyage. Merci mille fois. Եվ Merci շնորհակալություն beaucoup. Լուկ եւ Յան Զարդեններին ներկայության համար։